Ձեր կարծիքով ո՞ւմ արձանն է։ Բայց լսի հիշում եմ, բայց հիմա չեմ հիշի։ Ոնց որ չեմ կարող հիշեմ։ Ոչ չեմ ուզում։ Ձեր մանը չեմ։ Ավկները քիչ տոպում եմ, էլի չեմ կարող։ Ոչ չգիտեմ։ Դա չա Աճարյանի, բայց խնդրում եմ նկմի նկարեք։ Ոչ չգիտեմ։ Դա չա Աճարյան։ Աճարյան։ Որտեղ չեմ էլ տեսել։ Վերի ետևում։ Ա, չգիտեմ։ Աչնջան 76 տարեկան եմ, իսկ Բաքու մեծացել եմ ու մի նկարեք ինձ։ Գիզեմ նա։ Լավ, որսը։ Հրաչյա Աճարյան։ Ա, այս հայտարարությունը։ Չգիտեմ։ Հրաչյա Աճարյանի։ Օ, հազար ներողություն։ Հրաչյա Աճարյան։ Լեզվաբան հայտնի, ասա էլի օգնի։ Հրաչյա Աճարյան։ Հա, Աճարյան, ոյ Գոսպոդի։ Հա, Աճարյան։ Սա ընդունելի, ընդունելի չէ, որ տեսեք վրան ինչ Բանա, մաքրել է պետք, ոչ մեկի վեջին չի, բայց այդ շենք… Նաև թփերի ետևում է։ Այո, բայց որ շենքերի վրա ես խնդրում եմ հիմա մի բան ասեմ, չկտրեք, ես նույնիսկ պարլամենտում բան եմ գրել, դիմում, շենքերի, այստեղ ապրելա այսինչ գրողը մահացելա, այսինչ տանը, հա, այսինքն ապրում են, մահանում են քարերը, այդ բանը, մեռելի քարերը, ես պետք է մեռել ասեմ, ոչ թե հանգուցյալ, մեռելի քարերը այսենց շարած, դա անելու բան չի, չկտրեք, ես հատուկ դիմում եմ գրել, ասում դա օրինական է, հոդուք տարած չեք, հիմաններ, օրինականը որն է, դա ոչ օրինական է, ես ինչի պիտի անցնեմ ու մեռելի քարերի տակերով անցնեմ, աշխարհում սենց բան չկա, բոլորդ էլ եղել եք Եվրոպաներում, արտասահմաններում, մի հատ հլ ուշադրություն դարձեք, այս արձանը արժանի է, բայց ոչ այս վիճակով, ոչ այս վիճակով, դա պետք է անընդհատ մաքրվի, մեկ էլ, բանը, մեր, երը, այ աստված, մի ուշը սպամնիս, անն ինչա, մեր քաղաքի ճարտարապետը, բա նրա արձանի վիճակ ինչա, բա դա անելու բանա, բայց բոլոր շենքերում, կենտրոնում, մեծ մեծ քարերը այս տարը ապրել այսինչ թվից այնիչ թիվը, ջայնամիշ չի ապրել, թուլ տվեք ասեմ, վերացրեք, խնդրում եմ, մի հատ խիստ մի բան արեք թող վերանա, գրել եմ, մեկ գրել եմ, որ ասեմ չեմ գրել, գրել եմ։ Պատասխանել եմ, որ օրինական է։ Օրինակ տեղում պատրել եմ, շքցել եմ, պատասխանը բանն է, հետևյալն է, դա արվում է օրինական, օրինական, այսինքն փող ենք առել, օրինական տվել ենք, ինքան մեռել կա հիմա այդ ամբողջ քաղաք, դրա համար է ողբը ողբ է բերում, սա ողբերգության նշան է, այդ արձանները ողբերգության նշան է, սա էլ է ողբերգություն, այս արձանը սրա արժանի չի այս վիճակին, այս թաքնված վիճակին, հասկացաք, մի խոսքով կտակ, այդ մեռելի քարերի հատկապես, ասում եմ ինչ անեմ, ով մոտեցնում է ասում եմ, հանգուցյալների քարերը վերացրեք, դրա համար հատուկ տեղեր կա, գերեզմանատներ կան, գերեզմանատներում, ուրիշ ոչ մի տեղ, ես շատ վիրավորված եմ, իմ երկիրն է, ես այստեղ ծնվել եմ, մեծացել եմ, ես շատ վիրավորված եմ, այդ առիթով, շատ շատ վիրավորված եմ, որ չեմ կարթում այս տան ապրել, այսինչ գործիչը, այսինչ բանկավարժը, այսինչ գրողը, գրողից ցավի չի ապրել, վսյո, давай.